Տաղանդավոր փոքրիկ նկարիչներ, հայ փոքրիկներ, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, եւ ձեզ ողջունում մուլտաշխարհի ամենաբարի նկարիչ քերի մուլտիկնիկը, մուլտաշխարհի բոլոր հերոսները, մեր ապաչի լավագույն բարեկամները իր կրեկերներով, չիպսերով, քաղցր ձողիկներով, արևածաղկի սերմերով հանդերձ, ողջույն ձեզ սիրելի փոքրիկներ, իհարկե նաեւ ես չմոռանամ ողջունել մեր օպերատոր ժամապա քերի կողմից մեր ողջունները, նա Թատիկով է անում սիրելի փոքրիկներ, հասկանալի պատճառներով երկար ժամանակ է ձեր նամակները չեմ ընթերցում, տեսեք ինչքան նամակներ են հավաքվել, դեր մեր նամակների սենյակում լիքը նամակներ կան, կփորձենք մի քանի հաղորդումների ընթացքում ձեր նամակները ընթերցել, ցուցադրել ձեր նկարները, որ հետագայում արդեն անցնենք ձմեռային կամ ամանորյա թեմաներին, որպեսզի նկարենք նոր մուլտիպլիկացիոն հերոսներ։ Երկար բարակ չխոսելու համար ես միանգամից անցնեմ ձեր նամակներին, որից հետո պետք է գնանք մուլտաշխարհ դիտելու այսօրվա շատ մի հետաքրքիր մուլտֆիլմ։ Առաջի ծրարն եմ բացելու սիրելի փոքրիկներ, որտեղից է քաղաք Երևան, գյուղ Զովունի, առաջին փողոց, 108 բնակարան։ Նամակը ընթերցենք, հասկանանք թե ով է փոքրիկը։ Սիրելի քերի մուլտիկնիկ, ես ուզում եմ, որ միշտ այսպիսի խաղաղ արևածագ լինի մեր հայոց աշխարհում, կցանկանայի, որ դուք ավելի գունեղ ներկայացնեիք իմ այս նկարը։ Գյուղ Զովունի, Հասեն ասեցի, Խաչատրյան Միլենա, 9 տարեկան։ Հիմա Միլենայի աշխատանքը կցուցադրեմ մեր ժամապահ քերին։ Այս գեղեցիկ արևածագը Արագաստա նավերով այսպես կցուցադրի։ Լավ է երևում քերի, շատ լավ է, ապրես դու Միլենա ջան քո գեղեցիկ աշխատանքի համար, որպես լավագույն աշխատանք ես այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, որպեսզի մուլտաշխարհի հերոսներն էլ տեսնեն եւ ուրախանան, ու միանգամից անցնում եմ հաջորդ ծրանին, որտեղից է քաղաք Դիլիջան, սիրելի փոքրիկներ, գյուղ Թեղուտ, Ստեփանյան Ալվարդ, այո, հիմա ես նկարներն ու նամակը կհանեմ այսպես, կընթերցեմ նամակը, հետո նոր նկարները կցուցադրեմ, պայմանավորվեցինք։ Ու երկար նամակի գրված բարև սիրելի քերի մուլտիկնիկ, ես Ալվար Ստեփանյանն եմ, ապրում եմ Տավուշի մարզի Թեղուտ գյուղում, ես 13 տարեկան եմ, իմ ցանկությունն է, որ դու նկարես զինվորներին իրենց մայրերի եւ ընտանիքների հետ միասին, ես գիտեմ մեր փոքրիկները մեր զինվորներին շատ են սիրում, ես շատ եմ սիրում ձեր հաղորդումը եւ միշտ դիտում եմ դրա համար, այսպես ժամապահ քերու մի բան եմ ուզում խնդրեմ, ժամապահ քերի փոքրիկ քեզ եմ ուզում խնդրեմ, որ նա մի քիչ երկար ժամանակ տա, որպեսզի կարողանանք երկար նկարել, ես 3 նկար եմ ուղարկել քերի մուլտիկնիկ, ես քեզ էլ մի խնդրանք ունեմ, ես ցանկանում եմ, որ դու բոլոր երեխաների երազանքները կատարես, ինչ ուզում են նրանք նկարել, քերի մուլտիկնիկ, ես այս նամակով ձեզ շնորհակալություն եմ հայտնում, որ դուք երեխաներին նկարելու շնոր եք պարգևում, ապրես դու քերի մուլտիկնիկ, ես ձեզ ժամապահ քերուն մուլտաշխարհի հերոսներին շատ եմ խնդրում, որպեսզի երկար լինի հաղորդումը, քերի սա է, իմ մայրն էլ է սիրում ձեր հաղորդումը, ինձ ասում է, որ նկարեմ քեզ հետ միասին, եւ ես հաճույքով նկարում եմ քերի մուլտիկնիկ, ես ապաչի եմ նկարել եւ հեքիաթ օրինել, շատ ապրես դու իմ փոքրիկ Տավուշի մարզից Ալվարդ, շատ ապրես, որ նկարել ես մեր հերոսներին, քանի որ մրցույթը անցել է եւ նամակներ շատ կան, դե քո հեքիաթը ընթերցել եմ, եթերից չեմ ընթերցի, ուղղակի կցուցադրեմ քո աշխատանքները, թրջնատար է սա, ատառն է սիրելի փոքրիկներ, շատ սիրուն է նկարել, սա մեր ապաչին է, տեսեք ինչ գեղեցիկ է նկարել ապաչին, քերի լավ է երևում, քերի ժամապահը, եւ ինչպես միշտ մեր փոքրիկները սիրում են եկեղեցիներ, վանքեր նկարել, այս գեղեցիկ նկարն է։ Բարձր գնահատելով քո աշխատանքը, ես այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ մուլտաշխարհի հերոսներին եւ նորից անցնում հաջորդ ծրարին, որպեսզի հասցնենք բոլոր նամակները ընթերցել, քաղաք Երևան, Ավան,
Հովանիսյան փողոց 26 կոտորակ 1 շենք 30 բնակարան։ Արևիկ Սարգսյան։ Հիմա Արևիկի սրահը կբացենք, շատ գեղեցիկ նամակը կբացենք, կընթերցենք։ Բարև իմ շատ սիրելի քերի մուտիկնիկ, ես Արևիկն եմ, 8 տարեկան, սովորում եմ 3-րդ դասարանում, ապրում եմ Երևանում, ես եւ իմ փոքրիկ եղբայրը միշտ դիտում ենք ձեր հաղորդումը, ճիշտ եք անում, խնդրում եմ մեզ սովորեցնել նկարել Միս Կյուրիկ, որի ձեռքում կա կաղին, ձեզ եմ ուղարկում նաև իմ նկարած նկարներից, որը ձեզնից եմ սովորել նկարել, սիրով Արևիկ, ապրես Արևիկ ջան, իմ ջալուս սիրելի փոքրիկներ, ձեր առաջադրանքներն ու խնդրանքները ես կկատարեմ նոր տարուց հետո, ամանորյա տոներից հետո, ինչու, որպեսզի մենք հասցնենք նաև ամանորյա նկարներ, մուլտիպլիկացիոն հերոսներ ձեզ սովորեցնել նկարը, տեսեք ինչ գեղեցիկ ընձուղտ է նկարել 8 տարեկան Արևիկը, սա էլ սպիտակ արջին է, շատ ապրես, բարձր եմ գնահատում քո աշխատանքը, ուղարկում եմ կախարդական փոստարկղ մուլտ աշխարհի հերոսներին, նրանք էլ բարձր կգնահատեն, ասում ենք մյուս սրահին քաղաք Երևան, Օրբելի փողոց, Օրբելի փողոց 65, հա, 65 շենք, բնակարան 39, այստեղ անունը գրված չէ, փոքրիկի գուցե նամակի մեջ գրված լինի, հիմա բացեցինք ծրարը, բացեցինք նկարը, այստեղ գրված է 6 տարեկան Ստելա Այդինյան, մուլտիպլիկացիոն կերպարներին է նկարել, սուպեր կատուն և նրա հերոսուհին, տեսեք ինչ գեղեցիկ, ամենակարևոր մեր 6 տարեկան փոքրիկը, կարևորն այն է, որ ինքնուրույն է նկարել իր հերոսին, դա երևում է ձեռքի աշխատանքից, ուղարկում ենք կախարդական փոստարկղ, մնաց 2, 1, 3, նամակ, քաղաք Երևան, Թեյմուրազյան Էդիկ, Նանսենի 17 շենք, բնակարան 119, Էրիկը տեսնենք ինչ է ուղարկել, փոքրիկ թղթիկների վրա այսպիսի ապաչիներ է ուղարկել, քերի ապացուցադրիր, սա մեկ, մեծ թղթիկների վրա նկարեք, սա ինչ է, սա էլ ինչ-որ հերոս, մանկական երևակայությամբ նկարված, սա էլ գունեղ հերոսներ են, ինքնուրույն նկարված, ասեմ, որ քերի մուլտիկնիկը այն փոքրիկներ է, որ ովքեր ինքնուրույն են նկարում, իրենց երևակայությամբ, այդ փոքրիկների աշխատանքներն էլ բարձր գնահատում, հիմա հաջորդը, քաղաք Աբովյանից է, 4 միկրոշրջան, 33 կոտրակ 5, ինչ Դարփինյան Էդուարդն է ուղարկել իր նկարը, նամակը քերի մուլտիկնիկին, որպեսզի ցուցադրենք, նամակը ընթերցենք, քերի մենք ժամանակ ունենք, ինչքան ժամանակ ունենք, լիքը, շատ, ու ինչ լավ է, բարև սիրելի քերի մուլտիկնիկ, ես ձեր հաղորդումը շատ եմ սիրում և ամեն անգամ անհամբերությամբ սպասում եմ, ուզում եմ, որ միշտ եթերում լինեք և ուրախացնեք բոլոր բալիկներին, Էդվարդի կողմից քաղաք Աբովյան 4 տարեկան, երբ մայրիկն է գրել, քանի որ նա 4 տարեկան է, բայց տեսեք մայրիկի օգնությամբ ինչ ծաղրացու է նկարել մեր փոքրիկը, ուրախ, ժպտերես, փոքրիկներին ուրախացնող, ես գիտեմ դուք ծաղրացուներ շատ եք սիրում, իմ փոքրիկ բարեկամներ, անցնենք հաջորդին, քանի որ մենք քերին մեզ երկար ժամանակ է տալիս, երևի փոքրիկի խնդրանքը լսեց, նա մեզ երկար ժամանակ է տալիս, որպեսզի լիքը նամակներ կարդանք, Արմավիրի Մարս Գյուղ Այգևան, 8-րդ փողոց, 14 տուն, Սերոպյան Մանե, Սերոպյան Սամվել, քույր ու եղբայր են, հիմա նրանց նամակները առանձին-առանձին է դրված, նկարները նույնպես, քերի մուլտիկնիկ, բարև, բարև փոքրիկս, սիրել քերի մուլտիկնիկ, ես Մանեն եմ, ապրում եմ Արմավիրի Մարզի Այգևան Գյուղում, սովորում եմ 4-րդ դասարանում, շատ եմ սիրում ձեր հաղորդումները և միշտ դիտում եմ, ուզում եմ, որ մյուս հաղորդման նկարեք Սպիտակաձյունիկին, սիրելի Մանե, անպայման ձեր առաջադրանքը, օրերից մի օր կկատարենք, բայց երևի ամանորից հետո, ես արդեն դա ասացի, ինչու, որպեսզի մինչև ամանոր մենք սովորենք նկարել ամանորյա նկարներ, մուլտիպլիկացիոն կերպարներ, ձմեռպապ, ձնեմարդուկ և այն և այն, ինչպես ամեն տարի անում ենք, հիմա ես քո աշխատանքներն եմ ուզում ցուցադրել, շատ խնամքով ես նկարել, գեղեցիկ, սա Կիտին է, Hello Kitty, դարարա, տեսեք ինչ է նկարել, ժամապար քերի սաով է, այո, սա քերի մուլտիկնիկն է, մեր փոքրիկը Մանեն, նաև քերի մուլտիկնիկին է նկարել, լայնականչ, երևի սա մեր մկնիկն է, Սերոպյան Մանե,
այլ մոլորակային մուկ, այո, ես հիշում եմ, մենք երեխաների հետ սովորել ենք, խխունջն ու աղվեսը, ամենակարևոր շատ գունեղ ես ներկում, հետաքրքիր, քո նամակը ուղարկեմ, հետո անցնենք եղբոր նամակին, հիմա եղբայրն է գրում, Սամվելը գրում է, բարև քերի մուլտիկնիկ, ես Սամվելն եմ, ապրում եմ Արմավիրի մարզի գյուղ Այգևանում, սովորում եմ Մովսես Խորենացու անվան միջնակարգ դպրոցի 3-րդ դասարանում, այսքան բան, հիմա Սամվելի աշխատանքները կցուցադրեմ, սիրելի փոքրիկներ, քույր ու եղբայր շատ գունեղ են նկարում, ինձ զարմացնում են, մանավանդ ներկելու պահը նրանց մոտ շատ լավ է ստացվում, այս շնիկը կարծում եմ շուն ու կատու հեքիաթի հերոսներից է, եթե ես չեմ սխալվում, սա արդեն հանրահայտ մեքենաներն են մուլտիպլիկացիոն, սա էլ պիսիկն է շուն ու կատվի, տեսեք ինչ լավ է ներկում գունեղ, ես շատ բարձր եմ գնահատում, նաև գունեղ ներկված նկարները, և էլի ունենք, և վերջ, հիմա որպես լավագույն աշխատանքներից մեկը, այն նույնպես գնում է կախարդական փոստարկղ, կարծում եմ մուլտաշխարի հերոսները էլ ավելի բարձր, եվս մեկ նամակ ընթերցեմ, լավ, եվս մեկ նամակ ընթերցենք, հետո գնանք մուլտաշխար, Շիրակի մարս գյուղ ողջի 7-րդ փոստում մեկ, ես կամաց սովորում եմ Հայաստանի բոլոր գյուղերի անունները, բարև ձեզ քերի մուլտիկնիկ, ես Արեգ Գրիգորյանն եմ, ապրում եմ ողջի գյուղում, այս տարի ես պետք է 4-րդ, առանց 4-ի, պետք է դպրոց գնամ, ես ունեմ փոքրիկ քույրիկ, նրա անունը Արփի է, ողջույն Արփի, ես միշտ նայում եմ ձեր հաղորդումները և ուզում եմ, որ դուք նկարեք Լյունցիկին, ցույց տաք նրա մուլտֆիլմը, վաղը առավոտ շուտ, ես այն նամակը կուղարկեմ ձեզ, արդեն հասել է, ես ուզում եմ ցուցադրել քո ինքնուրույն աշխատանքը, այս հետաքրքիր հերոսին, ուղարկում եմ կախարդական փոստարկղ, իսկ հիմա ժամանակն է, որպեսզի գնանք մուլտաշխար, իսկ մինչ մուլտաշխար գնալը, սիրելի փոքրիկներ, ես ուզում եմ մի գաղտնիք բացահայտել մեր լավագույն բարեկամ ապաչից, եթե ցանկանում եք շատ արագ նկարել ու շատ գեղեցիկ ներկել, ապա քերի մուլտիկնիկը ձեզ կարաչալքի մեր ապաչի չիպսերը, այսպիսի, դեսեք սա խորովածի համով է, ունենք տարբեր համերով չիպսեր, անրի համով, պղպեղի համով, տարբեր համերով, այսքանը իմ շատ սիրելի փոքրիկներ, դեսեք ես հասցրի լիքը նամակներ ընթերցել, ցուցադրել ձեր նկարները, բարձր գնահատել, քանի որ դուք շատ լավ եք նկարում, գունեղ, հետաքրքիր, ձեր առաջադրանքները արդեն խոստացա, որ ամանորից հետո անպայման կկատարեմ, ինչ մնաց, մնաց հիշեցնեմ մեր հասցեն, որպեսի ձեր նամակներն ու նկարները ուղարկեք քերի մուլտիկնիկին, քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, մուլտիկնիկ հաղորդմանը, հա, իմիջալոց չմոռանամ, ովքեր մեր եթերը հեռուստատեսությամբ չեն դիտել, չեն հասցրել, բայց կուզենային դիտեին, ապա առաջարկում եմ բաժանորդագրվել մուլտիկնիկ յութուբյան էջում, այ այնտեղ կդիտեք հաղորդումները մեկ օր շուտ, ինչպես նաև եթե դուք նամակ եք ուղարկել, այնտեղ ձեր նամակները կտեսնեք ինչպես եմ ընթերցում ցուցադրում նկարները, այսօրվա համար այսքանը սիրելի փոքրիկներ, քերի մուլտիկնիկը, ժամապահ քերին այսպես թատիկով է անում, ձեր սիրելի մուլտիպլիկացիոն հերոսները ձեզ հրաժեշտ են տալիս, օ, մոռացա, ինչպես նաև մեր ապաչին ձեզ հրաժեշտ են տալիս հանդիպելու ակնկալիքով, մյուս հաղորդմանն էլ երևի թե նամակ կընթերցենք կամ ինչ-որ մի բան կնկարենք, նամակները շատ են, ես մի քանի հաղորդումներ կնվինեմ ձեր նամակներին, հետո նամակներից հետո կանցնենք ամանորյա ձմեռային թեմայով մուլտիպլիկացիոն հերոսներ հորինել, ստեղծագործել, այո, այո, իսկ հիմա ստեսություն, այլ բույդը, Bamba zippa, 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 bamba zipp